Պոն Հակոբյան, հայրենիքության շարժում հայտարություն է տարածել, որ պատրաստվում են բացել երթևեկության համար Բաղրամյան փողոցան եւ փակ պահել Դեմրճյան փողոցի մի հատվածը։ Հիմա մենք նկատում ենք, որ այստեղ դեռ վրաններ կան, բեմահարթակն է դեռ այստեղ, ինչ ժամանակահատվածում ամբողջությամբ ազատ կլինի երթևեկության համար փողոցը։ Կարծում եմ այսօր այս տեխնիկական տեղափոխությունները, փոփոխությունները կավարտվեն, այսինքն տեղափոխություններ կլինի հիմնական շտաբը Դեմիրճյան փողոցում, իսկ մնացած ամեն ինչը ըստ էության օրակարգը, մոտիվացիան եւ առասարակ գործնեությունը չի փոխվելու։ Մենք ունենալու ենք մի քանի օրից հայտարվեց հանրահավաք, որտեղ անելիքները ավելի պարզ կներկայացվեն, կլինի այդ առաջարկը, կլինի մարդկանց այդ նույն գոտեպնդումը եւ ոգեկոչումը, որ մենք բոլորս չեն կարող օրակարգ փոխել, քանի այս իշխանությունները չեն հեռացել, որովհետեւ դրա այլընտրանքը պետականության կորուստն է։ Այս առումով մենք պետք է բոլորս մեր համար ֆիքսենք, որ չի կարող որևէ կերպ, որևէ ինչ-որ պայմաններում մեր նպատակները փոխվել։ Մենք բոլորս ունենք մեկ նպատակ, հա, մեր երկրի պահպանումն է ու հնարավորություն տալն է մեր երկրին առաջ գնալու։ Դրա դիմաց կա մի հատ հստակ խոչընդոտ, որը այս աթորից կարճած մարտիկ են իշխանություն իրենց համարող, որի դեմ պայքարը, ասում, երբեք չի կանգնելու, քանի դեռ նրանք չեն հեռացվել Հայաստանի զարգացման ճանապարհից, Հայաստանի ստեղծման պահպանման ճանապարհից։ Հայտարարությունից հետո կարծես շատ են այն վարորդները, ովքեր արդեն շտապում են երթևեկել Բաղրամյան փողոցայում։ Հիմա կարծես կանգնեցված է, հա, վրանների հավաքելու գործընթաց, ինչ որ հապաղում կա, թե ինչով է պայմանավորված։ Չէ, իրականում աստիճանաբար արվում է, արդեն մի վրանի տեղափոխության հարցը կատարվել է, տարբեր տեղեր իրականում մարդիկ ժողով քննարկումներ են անցկացնում, որից հետո պրոցեսը գնում է, այսինքն նման հարց խնդիր չկա։ Ինչպես որոշվեց Բաղրամյան փողոցան բացել, ընտրության օրը հայտարելու հետ էր կապված, ընդհանուր պայմանավորվածություն կար իշխանության հետ այդ մասով։ Առհասարակ որևէ պայմանավորվածության շարժման եւ իշխանության մասով կարող լինի ընդամենը մեկ հարցի շուրջ, թե ոնց եւ երբ է հեռանում Նիկոլ Փաշինյանը։ Ուրիշ հարցով կոնտակտ չի կարող լինել, հա, դա մեր կազմակերպչական խնդիրներն են, եւ եթե օրինակ հա հայտարվել է, որ մարդկանց ուղակի երթևեկությունը այստեղ որոշակի դժվարությունները կապված տեղաշարժի հետ, շարժումը ճիշտ է այս պահին գտնում, որպեսզի համվեն, դա արվում է։ Այս առումով դա որևէ այլ տեղից որոշում չի կարող լինել։